մարդիկ շրթնային հավատքի են։ Այսինքն այդ այն չի, որ բոլորը քրիստոնյա են, բառից բուն իմաստով եւ քրիստոնեից պահպանման տառով եւ ոգով։ Այդ այդպես կարող է չլինել, բայց դա չի նշանակում, որ եկեղեցին ազդեցություն չունի նույնիսկ այդ զանգվածի վրա։ Նա շատ մեծ ազդեցություն ունի։ Իհարկե, բոլորից տուն է մտնում եկեղեցին, ամենանվիրական։ Դե մենք կարող ենք գնալ մեր ամենավերջին մի ինչ-որ գյուղ, որտեղ մնացել է 10 տուն, եւ հարցնենք, ասեն մեր սուրբը այնտեղ է։ Այդ մեր սուրբը կարան գնանք, տեսնենք, որ մի քանի քար է, լավ էլ չտարբերակենք, թե այդ ինչ քարեր են, դա մատուռ ա եղել, քանդ խոնարհված մատուռ ա, խոնարհված եկեղեցի ա, ինչը, մարդիկ դրան հավատում են, դուք ինչ կարող եք անել դրան։ Ոչինչ տառացիորեն, որովհետև այդ մարդկանց տրադիցիոն ընկալումն է։ Դա այն չի, որ իրանք չեն ուզում, բայց հավատում են, ցույց են տալի, որ հավատում, այդպես բան չկա։ Այդ մարդիկ համարում են, որ իրանց երեխաները հայ քրիստոնյաներ են, որ իրանք հայ քրիստոնյաներ են։ Իրանք նույնիսկ չեն ասում, որ մենք առաքելական, հայոց առաքելական եկեղեցվո դավանորդներ ենք, հետևորդներ ենք, ես ենք։ Չէ, մենք հայ քրիստոնյաներ ենք։